կյանքն արվեստին ավելի շատ են թորինակում, քան արվեստը կյանքին։ Օսկար Ուայլդ։ Ողջույն, ես Սարան եմ։ Մենք գտնվում ենք մի դահլիճում, որ մեզ անմիջական զրույցի է տրամադրում և ստիպում խորհել արվեստի մասին։ Մենք Հայաստանի նկարիչների տանն ենք։ Այս պահին մեր այսօրվա հյուրը ստորագրում է սպիտակ կտավի տակ։ Փորձենք կռահել այդ ստորագրությունից, թե ով է նա։ Ասեմ, որ նա մի դերասանուհի է, ում ստեղծած կերպարների արտահայտությունները մեջբերում էին գրեթե բոլորը։ Նա ստեղծել է բազում խարակտերային դերեր, սակայն լայն հասարակությանը հիշվել է իր կատակերգական դերակատարումներով, չնայած այն բանի, որ դրամատիկականները ոչ պակաս հետաքրքիր էին։ Մեր հյուրն այսօր Լալա Մնացականյանն է։ Բարև ձեզ, Լալա։ Բարև ձեզ, Սարա։ Լալա, ձեր առջև սպիտակ կտավ է դրված։ Փորձեք որևէ բան պատկերել այդ կտավի վրա։ Գույն, գիծ, նույնիսկ երկրաչափական մարմին։ Այն, ինչը լավագույնս կարտահայտի ձեր այսօրվա տրամադրությունը, ձեր զգացողությունները և ինչու՞ չէ, ձեր բնավորությունը։ Սկսենք։ Սկսենք։ Մարդիկ կան, ովքեր շատ լավ են հիշում իրենց մանկությունը, կան այնպիսիները, ովքեր մոռացության են մատնել այն, իսկ դուք ձեր մանկությունը լավ եք հիշում։ Ինձ է մարդ չկա, ով չի հիշի իր մանկությունը։ Ուրիշ բան, որ մարդ կա, որ տխուր է հիշում։ Չնայած ինձ թվում է, որ բոլոր մարդիկ իրենց մանկությունը հիշում են պայծառ, նույնիսկ այն մութ, վատ տարիներին։ Երեխաներ ծնվեցին, բայց երբ հարցում ես, ասում ենքան լավ էր։ Իսկ դուք ինչ գույներով կպատկերեիք ձեր մանկությունը։ Տարբեր։ Ես իմ մանկությունը հիշում եմ ծիածանի մեջ, որովհետև այն ժամանակ այսպիսի բան կար, չէ՞, ծիածանի տակով անցնես, կդառնաս տղա կամ աղջիկ, ու ես անկեղծորեն հավատում եմ, ես չէի ուզում տղա դառնալ, ես պարզապես ուզում էի անցնել ծիածանի տակով, ու ես իմ մանկությունը հիշում եմ որպես ծիածան։ Կարող եք ասել, որ ծիածանի տակով անցնելը ձեր մանկության երազանքն է եղել։ Այո, և մինչև հիմա ինձ թվում է ես կհասնեմ իրեն։ Իսկ այլ երազանքներ չեք ունեցել։ Ինչպես չէ, շատ, շատ, շատ երազանքներ, բայց հետո հասկացել եմ, որ այն երազանքներն են կատարվում, որոնց դու շատ ավելի ես հավատում։ Պաստորեն, ձեր գլխավոր երազանքը կատարվել է արդեն։ Այո, այո։ Ձեր կարծիքով, դուք ձեր խոսքն արվեստում ասել եք։ Չէ, արվեստում իրենց խոսքը ասում են հանճարները, մեծությունները։ Խոսքը այդքան թեթև և էժան բան չէ, որ ամեն ոք կարողանա ասել։ Մենք կարող ենք ընդամենը մեր ներդրումն ունենալ, բայց խոսք ասում են մեծություններ արվեստում։ Ինձ համար դա է։ Իսկ որ մեծություններն են ձեզ առաջնորդել ձեր կյանքում։ Միգուցե փոքր տարիքում ունեցել եք իդեալներ, որոնց ցանկացել եք նմանվել։ Նմանվել չեմ կարող ասել, նմանվել, բայց իհարկե ունեցել եմ։ Ոչ ոք չի կարող չունենալ հերոս, ում շատ սիրի։ Եվ ես ցավում եմ, որ հիմա պարզապես մեր հերոսների չափանիշներն են փոքրացել։ Շատ ինչ-որ շատ-շատ փոքր ցածր հերոսներ են գալիս, չեմ հասկանում ինչու, երևի ժամանակն է այդպես, բայց իհարկե ունեցել եմ։ Իմ հետաքրքիր բան է, մի անգամ ինձ հարցրեցին ու ես շատ էի ուզում պատասխանել, բայց ես ուրիշ պատասխան տվեցի, իսկ հիմա ես կասեմ, իմ իհարկե ունեցել եմ մեծություններ, տաղանդներ, որոնք մինչև հիմա ինձ համար իրենք կուրք են, դա Ենգի Բարյանն է, դա Էդիթ Պիաֆն է, դա Նմանյանին է, Ջուլիետա Մազինին է, բայց ես մի հերոս եմ ունեցել, Յանուշ Կորչակը մի գործ ուներ, Մաթյուշ առաջի թագավորը, մանկական գիրք էր, ինքը փոքր երեխա էր, թագավորում էր և հետո զրկվեց թագից և գահից, որովհետև անչափ բարի էր, ինքը իմ հերոսն է եղել, ես ահավոր շատ իրեն սիրում էի և սիրում էի ոչ որպես թագավոր, այլ որպես երեխա, խղճում էի մի ինչ-որ երեխայի, ով երբեք մանկություն չունեցավ։ Դուք մի հետաքրքիր բան ասացիք, պաստորեն ձեր սիրելի գիրքը, ձեր սիրելի հերոսը հայ չի եղել։ Դուք կցանկանայք մեկ այլ երկրում ծնված լինել։
Գիտեք, ինձ համար նշանակություն չունի, թե հայ է եղել, հայ չի եղել, բացարձակ, երբ նայում ես ամեն ինչին տիեզերական բարձրությունից, ոչինչ չկա, ոչ պետություններ, ոչ ազգեր, չգիտեմ ինչ կուզենայի ծնված լինել, բայց եթե ես հայ եմ ծնվել, ուրեմն ինչ-որ մի բանի համար ծնվել եմ։ Իսկ տիեզերքից նայելով, կցանկանայիք այլ ժամանակաշրջանում ծնված լինել։ Դա գիտեք, մի քիչ ուրիշ բան է, այլ ժամանակաշրջան միշտ ինձ համար կա հիման, միշտ կա հիմա, ես նույնիսկ այլ ժամանակում ես, դա էլ կա, ինձ համար ինչպես ասեմ, ինձ միշտ թվում է, որ ես միշտ եղել եմ, ուղղակի մենք մոռանում ենք, որ մենք եղել ենք, ես այդպես եմ մտածում, որ չէի ուզեն անցյալում ծնված լինել, որովհետև հիմա չէի լինի և չէի ուզեն ապագայում ծնված լինել, ես իսկապես կուզենայի հիմա ծնված լինել։ Կարող եք ասել, որ հրաշքների հավատում եք։ Իհարկե, և ոչ թե հավատում եմ, Սառա, ես նույնիսկ գիտեմ, որ հրաշքը մեր մեջ է, պարզապես մենք ենք դադարել հավատալուց, որ մենք կարող ենք հրաշք գործել, որ մենք ունենք այն աստվածայինը, մենք ուղղակի մոռացել ենք դրա մասին, իհարկե հավատում եմ, ես հավատում եմ, որ մարդը դա գերեյակ է, պարզապես երբ ինքը մոռանում է, միայն նյութականին է տրվում, շատ ենք տրվում, բոլորս, այդ ժամանակ մենք մոռանում ենք, մենք ինչի համար ենք եկել, մենք ոչ ենք եկել միայն ուտենք, խմենք, չոր վայելենք, մենք եկել ենք վայելելու կյանքը, իհարկե եկել ենք, մենք եկել ենք աշխարհ երջանիկ լինելու, լավ ապրելու, բայց ոչ միայն դրա համար։ Տխրության պահեր բնականաբար կունենաք, հաճախ է պատահում։ Նայած ես իհարկե հաճախ չեմ կարող ասել հաճախ, բայց եթե ես զգում եմ, որ այդ տխրությունը թակավորում է ինձ, իշխում է, որ ինքը կարող է հանկարծ դառնալ իմ տերը, տխրությունը, ես իրեն հեռացնում եմ, ես չէի ցանկանա տխրության ծառա լինել։ Իսկ մաքրող դեր կատարում է այն ձեր կյանքում։ Տխրությունը, եթե դա փոխակերպվում է հավատի, լույսի, ուրախության, իհարկե, իսկ եթե նա մնում է ինձ հետ երկար ժամանակ, ոչ, մաքրել չի կարող։ Արվեստին նպաստում է։ Իհարկե, ամեն վիճակ է նպաստում, ամեն վիճակ։ Որ վիճակը ավելի կգերատասեիք։ Ես իմիջայլոց չեմ գտնում հիմա, որ պետք է շատ տանջվել, շատ հոգնել, շատ դժբախտ լինել, որ ինչ-որ բան ստեղծել։ Ինչ-որ բան ստեղծելու համար առաջին հերթին պետք է կարողանաս ճիշտ նայել քեզ ու քո ներսը, ճիշտ, չտխրել, որ այսպիսին ես, շատ չզարմանալ, որ ավելի լավն ես, քան ուրիշները, շատ չտխրել, որ ավելի վատն ես, քան ուրիշները, պարզապես ճիշտ նայել ներսը, եւ դու ճիշտ ես տեսնում քեզ, դու սկսում ես ճանապարհներ որոնել, թե ինչպես արտահայտես այդ եսը։ Ժամանակակից կյանքը, սակայն, հնարավորություն չի տալիս շատ ներս նայելու, դուք ունեք այդ ժամանակը, գտնում եք։ Ինչու չի տալիս, ընդամենը ներս նայելու համար հո ժամ չի դրված, դու միշտ կարող ես, միշտ, դա կարող ես սովորություն դարձնել, անընդհատ նայել, անընդհատ կողքով, քո կողքով, ինքդ քո կողքով չանցնես, մենք ուրիշների վշտերին, չէ, ուրախություններին շատ ավելի աջակից ենք լինում, ոչ միայն աջակից, շատ ավելի, այսպես ասած, մտերմանում ենք, լսում ենք, քան ինքներս մեզ, ոչ մի տարբերություն չկա, եթե ես ինքս ինձ հասկացա, ես ձեզ հասկանամ, եթե ես ինքս սիրեցի, ինքս ինձ գնահատեցի, ես ձեզ էլ կգնահատեմ։ Սերը ձեր կյանքում ինչ դեր է խաղում։ Ես գտնում եմ, որ սիրել ինձ համար, դա ներելն է, նրանք հավասարազոր են գնում, դու դիմացինին կարողանաս ներել, մենք չէ, որ մեծ մասամբ մեր կյանքը անցկացնում ենք իրարից վիրավորվելով, իրար վիրավորելով, իրարից խռովելով, մենք մեզնից են լենք խռովում, Համոսահյանն է լավ ասում, ինքս ինձանից չխռովեմ, ինքը իրենից խռոված մարդը բոլորից խռոված է։ Իսկ ներել սովորելու համար որևէ
գիրք կա, բոլորը նշում են Աստվածաշունչը ձեզ համար։ Չէ, ինձ համար բացի Աստվածաշնչից էլի կան գրքեր։ Մանավանդ երբ մեկ-մեկ լսում ես Աստվածաշնչյան մեկնաբանությունները, շատ դոգմատիկ մեկնաբանություններ են լինում։ Բայց հիմա կան գրքեր, ովքեր այդ դոգմատիկ մեկնաբանություններից դուրս են գալիս։ Դրա համար իհարկե կան գրքեր։ Իհարկե գրքերն են օգնում։ Իհարկե հանկարծ մեկի քո կյանքում հայտնվում է մի մարդ, եղել են պահեր, որ ես հարց եմ ունեցել իմ մեջ ու չեմ կարողացել պատասխանը գտնել պարզապես, չեմ կարողացել հասկանալ, որ եմ հանկարծ հայտնվում է մի մարդ ու ինքը ինձ այդ պատասխանը տալիս է։ Պարզապես մենք դադարել ենք լսելուց։ Այնքան հանկարծ կարող է փողոցով գնաս, մեկ էլ մեկը մի նախադասություն ասում ես, այո, սա է լուծումը։ Երբ մարդը ուզում է գտնել իր վիճակի, ստեղծված վիճակի լուծումը, ինքը միշտ պատասխանը պետք է կարողանա լսել, կլսի։ Եվ պատասխանը գալիս է շատ անսպասելի և շատ հետաքրքիր։ Ահա, ամենայն դեպս ես կարող եմ ասել Սառա, որ երբ ես ուզել եմ ինչ-որ մի հարցի պատասխան իմանալ, ինձ միշտ եկել է։ Դուք ձեզ երջանիկ եք համարում, պաստորեն։ Գիտեք, երջանկությունը դա ինձ թվում է նաև վարգենական բան է, չէ, ինչ-որ պահ է, բայց երջանկությանը ես ձգտում եմ երջանիկ լինել, իսկ երջանկությունը դա ներդաշնակությունն է քո հոգու, ես ձգտում եմ այդ հանգստության։ Կցանկանայիք ձեր կյանքը սպիտակ էջից սկսել։ Իսկ ես միշտ սկսում եմ զրոյից ամեն անգամ։ Այս պահին որ գույնը, լավագույնը ձեր տրամադրությունը կարտահայտեր։ Բոլոր գույները, սև, կարմիր, սպիտակ, դեղին, բոլոր գույները, ինչ որ կա, իսկ ով ասած, որ մոխրագույնը դա վատ գույն է, չէ։ Այժմ դուք հնարավորություն ունեք, դրանից մոխրագույն այնքան էլ չեմ սիրում։ Այժմ հնարավորություն ունեք արտահայտելու ձեր զգացմունքները նկարչության միջոցով, ինչ կհնչի երաժշտությունը, դուք կարող եք ավարտել ձեր կտավը։ Որ վրցինով այս։ Այո։ Հա, ես երբեք իմ կյանքում չեմ նկարել, գիտեք, չնայած իմ ամուսինը նկարիչ է, Աշոտը, բայց ես չեմ նկարել, ես ինչ բախտավոր բան է, որ հիմա պետք է նկարել, մի ռոպե, ես շատ եմ սիրում խաք կանաչը։ Այս պահին հասկացա նկարիչներին, աշխարի ամենաբախտավոր մարդիկ են, մինձ մի պահ թվաց ես իսկապես լրի վերացել էի, ինձ ոչինչ պետք չէր, և ես ունեմ իմ սիրած նկարիչները շատ, պաշտում եմ Պոլ Գոգենին, ընդհանրապես իմպրեսիոնիստներին, պաշտում եմ, ես կարող եմ ժամերով նայել նրանց։ Գոգենից բացի ում եք սիրում։ Ես բոլոր իմպրեսիոնիստներին եմ շատ սիրում, ես շատ եմ սիրում Ռեմբրանդ, շատ, ընդհանրապես նկարիչներին եմ, ես նկարիչների հանդեպ պատկառանք ունեմ։ Ինչի՞